ֆակուլտետում սովորելու համար ամենակարևորը ստեղծագործական մտածողությունն է։ Նա, ով ամեն ինչին ստեղծագործաբար է վերաբերվում, նա թող առանց երկմտանքի ընտրի սոցիոլոգիայի ֆակուլտետը։ Սոցիոլոգիայի ֆակուլտետը բացում է բոլոր դռները։ Ես իմ մասնագիտական պրակտիկայի ընթացքում, որպես նորավարտ սոցիոլոգ եւ հետագայում ամբողջ կարիերայի ընթացքում զբաղվել եմ բոլոր ոլորտների հետազոտություններով, գյուղատնտեսությունից մինչև AI։ Այն տալիս է բազմաթիվ մեթոդներ ամեն ինչը ուսումնասիրելու համար։ Մեր ֆակուլտետը ճյուղավորվում է անընդհատ եւ սոցիոլոգիա գիտությունն է դրա հիմքը։ Սոցիոլոգիայի ֆակուլտետն այսօր ուսանողներին առաջարկում է հասարակությունում տեղի ունեցող իրադարձությունների, հասարակական կյանքին վերաբերող հնարավորությունների ամենալայն սպեկտրը։ Լինի դա սոցիոլոգիական հետազոտությունների բնագավառում, սոցիալական աշխատանքի եւ սոցիալական տեխնոլոգիաների, հասարակայնության հետ կապերի եւ հաղորդակցության, թե մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում։ Այստեղ մասնագիտությունս ինձ հնարավորություն է տալիս հասկանալու հասարակությանը եւ իհարկե նպաստելու այնտեղ դրական փոփոխություններին, իսկ իմ մեծագույն ցանկությունը հենց դա է։ Սոցիոլոգիան սովորեցնում է չբավարարվել ինչպես է հարցով, այլ հասկանալ ինչու է այդպես։ Աշխարհն ավելի ու ավելի է ապավինում տվյալների հիման վրա որոշումներ կայացնելուն։ Իսկ ֆակուլտետը թույլ է տալիս դառնալ ոչ միայն այդ փոփոխությունների դիտորդ, այլ նաև մասնակից։ Սոցիոլոգիա ֆակուլտետը կնկարագրեի արժեքահենք համակարգ։ Մեթոդ։ Էմպաթիկ։ Միջավայր։ Սոցիալական հաղորդակցություն։